Անկյուն գումարած 3 հեռուստանկերության եթերում լուրերի մայիսի 22-ի թողարկումն է, ես Վոլոդիա Հովսեփյանն եմ, բարի երեկո, օրվա կարևորը նախ համառոտ։ Խոշոր ավտովթար Վանաձոր Ալավերդի ճանապարհին, կան վիրավորներ։ Կաթի լողացող գինն ու լորեցիների հոգսերը, Սվերդլովի տղամարդիկ մնացել են գյուղում։ Ընկեր Ֆլորայի խանութն ու տասնամյակների մանկավարժը Վարդաբլուրից։ Թշնամին վերածրել է Շուշիի հայ մշակույթի հերթական նմուշները, ահազանգ Արցախից։ Խոշոր ավտովթար է եղել Վանաձոր Ալավերդի ճանապարհի 21-րդ կիլոմետրին, բախվել են Մերսեդեսն ու Գազելը 4 հոգի ըստ Շամշյանի տեղափոխվել են Վանաձոր բժշկական կենտրոն։ Ալավերդին արդեն գյուղ ոլորտի պատասխանատունի բաժինը փակվել էր 1996 թվականին, պատասխանատուն մարզպետարանն էր, հիմա նորից բացվել է գյուղացիներին տեղում սպասարկելու համար։ Բնակիչներն իմ գործընկեր Մանան Ավարոսյանին ասել են, հույս ունեն այդ բաժինը մի գործ կանի, ձևական չի լինի։ Ալավերդի բնակավայրը գյուղբաժին չի ունեցել։ Գյուղատնտեսական բաժին խորհրդային տարիներին գործել է Թումանյանի շրջանային խորհրդի կազմում և փակվել է 1996 թվականին շրջանների լուծարումից և մարզերի ստեղծումից հետո։ 1997-ից գյուղ ոլորտը համակարգել է մարզպետարանի համապատասխան վարչությունը։ Ալավերդի կենտրոնով 28 բնակավայրերի միավորումից հետո անհրաժեշտություն առաջացավ համայնքապետարանի կազմում ունենալ նման բաժին, քանի որ համայնքի կազմի մեջ մտած բնակավայրերի մեծ մասը գյուղական է։ Ինչ գործառույթներ կկա տարի նորաստեղծ բաժինը։ Բաժնի աշխատողների համար էլ դեռևս հստակեցվում ու տարանջատվում է, սակայն ամենագլխավորը գյուղացի համայնքապետարան կապի սերտացումն է։ Մտածում եմ, որ սա մեզ կտա համայնք բնակչություն գյուղական բնակավայրերում գյուղատնտեսությունով զբաղվող ֆիզիկական անձանց ու համայնքի կապի ավելի սերտացման, ավելի ճիշտ համագործակցություն։ Հավաքագրելով գյուղ ոլորտի խնդիրները, լսելով գյուղացուն, բոլոր բնակավայրերում իրականացնելով մոնիտորինգներ, համագործակցելով գյուղ ոլորտի պետական կառույցների հետ, փորձ է արվում գտնել արդյունավետ լուծման ուղիները, ասում է բաժնի պետը։ Գյուղ ոլորտի ցանկացած հարցով պատրաստ ենք լսել, աջակցել, խորհրդատվություն տրամադրել։ Պարարտանյութի հետ կապված մենք գյուղացուն կոնկրետ տնտեսվարողին անձնական կապերի միջոցով տրամադրում ենք հեռախոսահամարներ պարարտանյութ ներգրողի, ստեղծում ենք այդ կապը, բայց դիզվարելիքի հետ կապված մենք կոնկրետ գործառույթ չունենք։ Համայնքի գյուղաբնակների համոզմամբ միայն անձնական կապերի միջոցով հեռախոսահամարներ տրամադրելը խնդրի լուծում չէ։ Կապեր ստեղծելու կարիք չունեն, այլ հստակ սպասելիքներ ունեն նորաբաց բաժնից։ Մի ձևով, ասենք, տրակտորային պարկ ստեղծեմ, որ գյուղացին զանգի, ասի եկեք ինձ ծառայություն մատուցեք։ Կան որակյալ ծառայություն մատուցեն, որակյալ կոմբայն լի, որակյալ սեր մլի, իրանք էլ կշահեն գյուղացին էլ, բայց թե ասենք ինչ-որ մի կաբինետ ընդեղ պետք է նստեն, ինչ, մենք լաբորատորիա չունենք, որ հողի նմուշները տանես, տենան քո հողը ինչ հապակաս։ Պետք է գյուղապետարան ասենք բարելիքը բերի մտչելի գներով, ցուցակագրի ժողովրդին տա, որ ասենք կամ մեկներան ցողակտորը դրանով մշակեն։ Չեմ կարող ասեմ, այս կառավարությունը գյուղացու հմա, գյուղատնտեսության հմա, ինչա մտածում, սորվա դրության։ Բաստողումներն ու խնդիրները շատ են, գյուղի և ոլորտի նկատմամբ անտարբերությունը մեծ, այսինքն երկրի տնտեսական զարգացման կայուն հիմքը գյուղատնտեսությունն է, ասում է Հաղպատի անասնաբույժն ու մտահոգիչ թվեր ներկայացնում։ 15 տարի առաջ համայնքում խոշոր եղջերավորների գլխաքանակը 550 էր հասնում, իսկ այսօր հազիվ 300 է։ Գյուղացին շահագրգիռ չէ կենդանի պահել, իսկ անասնաբույժը կենդանի բուժել, իսկ որն է պատճառը։ Պատճառն ի՞նչ է, որ ցանկացած բնակավարում գումարները հերիքում է բյուջեի, քաղաքապետարանի, իսկ հենց գալիս է անաստաբուժին վճարելու, որ ամեն համայնք իր անաստաբուժն ունենա, հանկարծ գումարներում չեն տեղավորվում։ Բայց ի՞նչն է պատճառը, որ այսօր 20,000 դրամ աշխատավարձով Հաղպատ ծաղկաշատ մի հատ անաստաբուժ եք պահում, և եթե նույնիսկ այդ նույն քաղաքապետի կամ քաղաքապետանի ցանկացած աշխատողի 20,000 դրամ տան, ոչ մի գոմ չի մտնի նույն աշխատանքը կատար, ինչ որ կատարում է անաստաբուժը, սա արդեն վիրավորական է։ Եթե գյուղացին ուզում է զբաղվել անասնապահությամբ, անասնաբույժ չունենալը խնդիր չէ, դա ավելի շատ պատրվակի է նման, հակադարձում է համայնքապետարանի Պաշտոնյան։ Եթե ունենք խնդիր անասնաբույժի հետ կապված ու չկա պայմանական ասած Հաղպատ բնակավայրում անասնաբույժ, Օձունի անասնաբույժը
nu-i hamaikna, ca a gândit să raționeze matuci. Concret, et marton, iasen, iana suni, bujman, et kafats, tahan tici, marta, et et sankuțiun, ciuni, și vor bananelu, dar am arcan bazum pat jarner. Șat heta kerkir. Anasna buja hakadar tumem. Can naman depkir. Hanzoro, covi bakum manacela. U, hecht vuma. Esor, iete, tavial hamaikum. Anasna buja celni vor vazelo motenet covi perki. Nu mă tau rapes, tot mi ta sin, ksa ropei în tascum. Petcova, ancuma, aprilu. Ins anhascanalia tavum, iranz mătațele. Vonce din ang patkeras num, numan depkere. Ai nu amenea inif, im zruța chisnere huiserune în capvat norabat bajnihet. Festahen ietelinem vorachial masna getner, helamit caravaricner, hamain că vor ortum hajoguțuner cartana crim. Dar la bana, ce o când ingivațiun, ghivațiun duhtan, meșlag în fogele bejare. Իսկ բաժնում վստահեցնում են, որ ծրագրերը շատ են ու բազմազան։ Զարգացման հնգամյա ծրագրերի շրջանակում մի շարք բարեփոխումներ են սպասվում ոլորտում, սակայն առայժմ դրանց մասին խոսել բաժնի պետը չցանկացավ, ասելով, որ համայնքի յուրաքանչյուր բնակիչ գյուղ ոլորտի ցանկացած խնդրով կարող է դիմել իրենց, ստանալ համապատասխան խորհրդատվություն, կլինի դա ցրտահարության, կարկտահարության, թե շատ ու շատ այլ խնդիրներ։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Լուսինե Փարսադանյանն էլ այցելել է ընկեր Ֆլորայի խանութ, այն հայտնի վաճառակետ է Վարդաբլուրում, ճիշտ ընկեր Ֆլորայի պես, որը դպրոցում 26 տարի հայոց լեզու և գրականություն է դասավանդել։ Խանութի հաճախորդների մեծ մասն իր աշակերտներն են, ինքն էլ չի փոխել կեցվածքը և կարգավիճակը, առևտուր անողին միշտ դիմավորում է մանկավարժին վայել։ Ընկեր Ֆլորայի խանութը Վարդաբլուրի խանութներից մեկը հենց այսպես է կոչվում, քանի որ վաճառողուհին գյուղի դպրոցի երկարամյա ուսուցիչ ընկեր Ֆլորան է։ Շուրջ 26 տարի Վարդաբլուրի դպրոցում հայոց լեզու և հայ գրականություն է դասավանդել։ Ընկեր Ֆլորային գյուղում բոլորը գիտեն։ Ուրեմն մտածում են անվանակ ու չես ասեմ կարիք չկա, այնը բոլորը գիտեն, որ սա խանութ է։ Հետո իմ եղբայրը, որ ինքը սկսեց այս աշխատանքին նշանակեցտը, մի հոր եղբոր թոր ունենք Երևանում, ինչ որ չգիտեմ նա ինչ գործով է զբաղվում, որը դա պատրաստ է ձեբերես նվեր, նա ինքը առաջարկեց, որ գրենք ընկեր Ֆլորայի խանութը։ Հետո ժամանակի ընթացքում համոզվեցինք, որ շատ հանգստացողներ են գալիս Հնեվանք, ստեղ Կուրթանիցով և այլն, և բոլորին շատ հարաբուրեց, չգիտեմ հանրապետության նկատակով կա էր այդպիսի տրաֆարետ ցուցադրություն, բայց մերը իսկապես կարծես, թե մի ավելորդ անգամ գնորդ բերեց մեզ։ Երբ հաճախորդները դիմում են ընկեր Ֆլորայով, հաճելի զգացողություններ եմ ունենում, ինձ նորից մանկավարժ եմ զգում, ասում է Ֆլորա Սարգսյանը։ Հա անծանոթներ են գալիս, ասում ընկեր Ֆլորա, մի պահ մոռանում եմ, որ ցուցանակում գրված է, ասենց գլուխս բարձրացնում եմ, որ հին աշակերտներից է, ինչ որ մեկը, բայց տենում եմ, ասում եմ, ո՞նց իմացա, դե ծիծաղում ենք երկուսով, որ ես էլ եմ հիշում, իրանք էլ են գնում։ Ասենք դուք որ եկաք, ես մտածեցի, այդ չտեսա, մտածեցի, որ դուք նույնպես կարդացիք ու ներս մտաք, որպես ասենք արդեն գրված էր։ Ընկեր Ֆլորան ինչպես դպրոցում, այնպես էլ առևտրում է ազնիվ ու անսխալ, խապել, կողանալ, այս խանութում ասում են նման բաները բացառված են։ Երբեք իմ կշերքը խախտված չի եղել, երբեք իմ պարտկած ցուցակի դետրում որևէ սխալ չի արվել, եթե պատահական 17 տարիների ընթացքում մի թիվ գրված լինի, դա կլինի ոչ թե իմ մեղքով, այլ պատահականության սկզբունքով ազույշան։ Միայն մի բան կա, որ շտկել չի կարողանում, մարդիկ կան, որ մեծ դժվարությամբ են պարտքը վերադարձնում։ Ընկեր Ֆլորան շատ վատազգով, որ մարդիկ ուշացում են իրենց պարտքերը, հասկանալով ամոտենում ամբռնումով այն մարդկանց, ում նյութականի մասին կարծիք ունի, որ կոնկրետ նա չի կարող, վճարունակ չի, սպասում են։ Իսկ այն մարդիկ էլ կան այդ պարտքատերերից, որոնք իսկապես կարող են, ասենք երեք մի հատ ցուլիկա ծախել, հա, ցուլիկը ծախել այդ մարդը և չի գալի խանութ, մեկ, երկու, արդեն գալիս է, բա ինչ է լավ ձեր ցուլ, դեռ չեն հավաքել փողերը և այլն, նրանց իհարկե մենք, ես չարանում եմ նրանց վրա, երազում եմ, այս անպայման չջնջեք,
gone mek tari, kes tari, yerku amis, ashkhatel arants partkatetri. Yerp yes gnortnayin nuyn barn asum yerazanki masin, asmen vor da hnaravor chi, bas da yerazank hnaravor a te vor chot chen knarkum kshirki chen dnum. Da im yerazank na vorpes vacharovohi, vorpes tsanadzernerits, vor Hayastanum aynpisi vichak arachana, enkan lav tsakhkun Hayastan darna, vor tetrere miur shpertenk. Etkan barn azis chan. Flora Sarkisyan-ը ճիշտ է 17 տարի է խանութում է աշխատում, բայց ասում է ոչ մի րոպե չի դադարել մանկավարժ լինել։ Եթե դասաժամին որևէ երեխա խանութում է հայտնվում, ես անմիջապես հարցնում եմ. Ինչու դպրոցում չես, ինչու ես դու տանը։ Եվ այլն աշխան, աշխատում եմ նաև դաստիարակել, աշխատում եմ նաև ծովորիցնել, եթե ինչ որ բան ես գիտեմ։ Իհարկե դպրոցը շատ է փոխված մի։ Նորովի, չէ, բայց իմ հին գիտելիքներից ինչ որ բան, եթե կարող եմ տալ, ես անպայման չեմ ափսոսում եւ տալիս եմ, եւ դրան շատ ինձ լավ է զգում, ազիջ ջան։ Իդեպ գյուղի դպրոցի շրջանավարտներն էլ տիկին Ֆլորային չեն մոռանում, այցելում են ուսուցչուհուն ու անպայման ծաղիկներ նվիրում։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Սվերդլովի կանայք այս տարի ուրախանալու առիթ ունեն, շատ տղամարդիկ գյուղում ու մոտակայքում հարմար աշխատանք են գտել և հրաժարվել խոպան գնալու տասնամյակների ավանդույթից։ Հիմնական դժգոհությունը կաթի ցածր ու տատանվող կինն է, որն արդեն հաճախ գյուղացուն նեղ դրության մեջ է դնում։ Մերի Կոլոլյանն է Սվերդլով գնացել և զրուցել բնակիչների հետ։ Ես իմ ում բախտը որտեղ ժպտա, անդեղ էլ լմա, ծորով բան չի։ Գյոզալի բախտը Սվերդլովում է ժպտացել, ամուսինը խոպանում է անասնապահության ու տան հոգսերն իր փխրուն ուսերին։ Սենց անասուն են պահում, տանջանքով փող են մշակեմ, անասուն պահում, տենց մի 15 հատ ոչ խարա, 6 հատ անասունա, 4 կով, 2 ատերի, ինչ խոզա, տենց էլ է։ Բոլշևիկ հեղափոխական Սվերդլովի անունով գյուղի Ֆլորան ճիշտ ու ճիշտ փետրավորների համար է։ Ճահճուտներ, գետակներ, որ կերյան սպառախ փյուր են, այստեղ են բերում նաև հարյուրավոր արագիլների, որոնք էլ ամբողջացնում են գյուղական կոլորիտն ու մի տեսակ հեքիաթային գեղեցկություն հաղորդում Սվերդլովին։ 90-ամյա պարոն Գառնիկը, որ երկար տարիներ հարկադրաբար Սիբիրի խորքերում է ապրել, հայրենի գյուղի բնապատկերներից մինչև հիմա կարոտը չի առել։ 49 թվին մայիսին քշերը եկան գողաթանու տարան, ես 12 տարեկան էի, պտեի փոխվի երկրորդ դասարան։ Տարան լցրին Սիբիրա խորքերը, ընդեղ տնուղնիս, չիրս, ախպերս մահացան։ Ստալինը սատկեց, որ ասին, որ բանա, արդարացված է, ուզմեք մնացեք հայեր, ուզմեք գնացեք։ Ով ուզեցա մնաց, մենք էլ պոխվինք մեր Հայաստանը։ Տարածաշրջանից ամենաշատը հենց Սվերդլովից 7 ընտանիք աքսորեցին, ասում է Գառնիկը։ Շատերն արդարացվելուց հետո էլ մնացին հյուսիսում, ինքը վերադարձավ պապական օջախ, տուն տեղը շենացրեց, ամուսնացավ, ընտանիք կազմեց, դժգոհ չէ, միայն առողջությունն է մեկ-մեկ խեղճացնում։ Ճեսեր կորեի վնդացա, գնացի բժիշկը դզեց, փչեց, եկա, լավ եմ, փարքաս։ Տարիքն առել է, ծերությունն է վայելում, մեկ-մեկ էլ թորանը գոմում է օգնում։ Իր կյանքից դժգոհ չէ, բայց գյուղի ապագան է մշուշոտ, ասում է, այս պայմաններում գյուղացին հիասթափվում է, թողնում հողն ու գյուղը։ Տեր չկա, մեկ տերը ասել է, չեն գալի հարց ու փորձանի այն ոնց է, ինչ է, տրակտորիստը տրակտոր ունի, ինչին ուզում է, որոշում է, մենք էլ թե կարը մենք փակվում ենք, թե չէ, դատի մեր հողերը մի երբ վարեմ ցանում ենք, չեն գալի, մի տոշկա դնեն, ասեն գնա անդեղ գումարը մուտի, գնա քու գործն արա, գոնե հենց ներ, հա։ Առաջներում էր լավ, թե հիմա հարցին Բրեժնևյան ժամանակներից հայտնի մի պատմության օրինակով է պատասխանում Գառնիկը։ Բրեժնևը իրա պատավատին ասում արի մանտու քաղաքը լատինա Միշկա, տենմա որ առաջին մի մեծ հասակով մարչալիկը ձեռին գնումա, ասմա գնեն պարավի քշին կային լատինամետուր աշտապը, գնեմա կայնումա բարև հայրիկ, չէ բարև, բայց չի մանում որ Բրեժնևնա, հայրիկ ասմե սուր ես աշտապը, ասմա գնում եմ պիսոտի հերթ կայնեմ, հա, հայրիկ Նիկոլայ ժամանակ էլ լավը, թե հիմա ներկադրությամբ, Նիկոլան ախմախ էր, թե ոնց, լիքը մեշոգներ մի մանեց, ասեմ, հմի դարդակնա մի մանեց,
Sverdlovum kyanq djvar e anasnapahutyun nail entranq chuni kakhvatsen aispes asats kati khagakakanutyunits kate ejan sorvadrutyam 160 dram uvakat tanem ejan hanznumen aprum eta 15 goryak talis en irants zorov zirar ekheki dprotsi mprotsi vornel chun iratan elatsov tens tensa ashghatank chka voch mi ter sagel kuzem vor ashghatem bayts ashghatank chunem Sverdlovtsu Sverdlovi ais tarva amenamet zerkverume varchakan ghekavare hamarume gyughi tghamartkants khopanits hrajarvelu paste nakh kinum amen tari 50-its 60 tghamart gyughits meknumer hima patkere phokhvel e mets masn ashghatank gtnum e naev aisteg stari mer taratskum shat ashghatankner ka yev kokhki rayonum tashirum mer gyughis motorapes mi 35 hoki ashghatum en stepan khagakum en ashghatum տարբեր տեղեր կան աշխատողներ։ Գյուղում էլ խնդիրներ լուծվում են, ասում է Այվազյանը, ճանապարհներ են տուֆապատվում, փողոցներ լուսավորվում։ Անցած տարի մանկապարտեզի շենք է նորոգվել, իսկ այս տարի գյուղում նախատեսվում է ջրագծերի նորոգում։ Սրանք աշխատանքներ են, որ կբարելավեն գյուղական միջավայրը, իսկ Կաթի գնիչ վերահսկվող շուկան շարունակում է մնալ գյուղացու դժգոհության առարկան։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Շարունակում ենք թողարկումը թշնամուն հանձնված Շուշիի կերպարվեստի թանգարանի բակի արձաններն անհետացել են, հայտնել են Արցախի մշակույթի ժառանգությունն ուսումնասիրողներն իրենց կայքում։ Դա հանցագործություն է, հայտնել են ուսումնասիրողներն ու միջազգային օրենսդրությունը վկայակոչել։ Վերջին օրերին Արցախում հանրահավաքներ են լինում ընդդեմ Արցախի նկատմամբ էթնիկ զտման։ Արցախի համար վտանգավոր, արցախցիների համար ծանր պահին համախմբվելը ուժի դրսևորում է, ասում են, իսկ պայքարը շարունակելու են, քանի դեռ Արցախի ճակատագիրն անհայտ է։ Արցախի մեր գործընկերներն են պատմում։ Ոչ Արցախի էթնիկ զտմանը, կեցը Արցախի հանրապետությունը, կեցը երամիասությունը, ոչ ցեղասպանության տանող խաղաղության պայմանագրին Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու վանկարկումներով, տասնյակ քաղաքացիներ Ստեփանակերտի հուշահամալիրից երթով շարժվում են դեպի Արցախը Մայր Հայաստանին կապող ավտոճանապարհի Զարին Բախ կոչվող տեղամաս։ Համերաշխություն հայտնելով կորնիզորում կազմակերպված աջակցություն Արցախի հանրահավաքին, արցախցի տասնյակ երիտասարդներ, նախկին ու ներկա պաշտոնյաններ միացել են երթին ցույց տալու, որ Հայաստանի մեր հայրենակիցների կողքին են։ Սա եւս մեկ անգամ առիթի ապացուցելու եւ ցույց տալու ողջ աշխարհին, որ որքան էլ որ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունները փորձեն Եվրոպի առջ ձեռքերը լվանալ Արցախից, Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի ժողովուրդները միասնական են, եւ այդ միասնականության արտահայտման ձևերից մեկը հենց սա, եւ մենք պայքարել ենք հանուն հայկական Արցախի։ Դեպի կորնիզոր երթը Արցախը մերն է, Արցախը Հայաստան է, Հայաստանն Արցախ նշանաբանով կազմակերպել է կամավորական շարժում հասարակական կազմակերպությունը, կոչանելով բոլոր հայերին տեր կանգնել վտանգված Արցախին եւ ցույց տալ ողջ աշխարհին, որ Հայը համաձայն չէ այն ամենի հետ, ինչը ցանկանում են իրեն պարտադրել։ Արցախում հավաքին միացել են ապացուցելու, որ չնայած փակ է Արցախը Մայր Հայաստանին կապող ճանապարհը, միևնույն է, մենք միասին ու միասնական ենք։ Սրանով եւս մեկ անգամ ցույց ենք տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը մեզ համար, դա Հայաստանի իշխանությունները չեն։ Եվ Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը, ինչպես եղել են երկու հայկական պետությունները, որոնք ունեն մեկ երազանք՝ լինել միասին մեկ Մայր Արմենիա, այդպես էլ լինելու է։ Ցանկացած միջոցառման, հավաքի, երթի, որը ցույց կտա այս օրերի համախմբվածության ու միասնականության անհրաժեշտությունը, պարտավոր ենք միանալ անկախ կարգավիճակից ու դիրքից։ Ազգային ժողովի նախկին նախագահ, Արցախի ժողովրդավարական կուսակցության նախագահ Աշոտ Ղուլյանի համոզմունքն է, ընդգծում է, Արցախը իր հերթին անելիք ունի։ Մենք մեր այս ժամանակահատվածում թույլ տված վրիպումների, սխալների հետևանքով ենք այսօր նաև այս իրողության հետ բախվում։ Հետևաբար պետք է նաև միասին քննարկել, մշակել եւ միասնական եզրահանգման գալ, թե ինչ կարող ենք մենք անել։ Իմ խորին համոզմամբ այսօր Արցախը շատ կարևոր առաքելություն ունի իր ինքնորոյնությունը, իր ինքնիշխանությունը ցույց տալու իմաստով։ Հայաստանի տարբեր քաղաքներից ու մարզերից դեպի Կորնիզոր, Ստեփանակերտից դեպի Արցախը Մայր Հայաստանին կապող ավտոճանապարհ մարդիկ երթի են դուրս եկել, ցույց տալու իրենց համախմբումն ու ընդվզումը, ասելու, որ ոչ ոք չի կարող զիջել ու վաճառել Արցախն ու կամ ուժով տիրանալ Արցախին։
Եկել ենք մեր կոչը ասելու, մեր պատգամը ասելու, որ պատմական Արցախը երբեք չի կարող Ադրբեջանի կազմում լինել։ Եվ մենք տերն ենք մեր հողի ու երբեք այստեղից դուրս չենք գալու։ Մնալու ենք, պայքարելու ենք եւ արարելու ենք մեր հողում։ Զուգահեռներ անցկացնելով 88-ին եւ այսօրերին Արցախում տեղի ունեցող իրադարձությունների միջև Արցախի ժողովրդավարական կուսակցության նախագահը նշում է. Այն ժամանակ էլ, ինչպես եւ այսօր, չէր հաջողվել համաժողովրդական համախմբումը միանգամից ապահովել։ Հաջողելու ենք, եթե բոլոր քայլերը 30-ամյա կենսագրություն ունեցող պետականությանը համապատասխան կատարենք։ Այն ժամանակ էլ եղել է շատ մեծ թերություն, որի կազմում այդպիսի ազատագրական պայքար սկսել է համարվել է խենթություն։ Հիմա էլ է երևի խենթության ժամանակները եկել եւ պարզապես դա պետք է լինի համարժեք եւ համապատասխան այն մեր անցած ճանապարհի կամ ստեղծած պետականության, որ մենք ունեցել ենք նախորդ 30 տարիների։ Արմինե Պետրոսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Թողարկման ավարտին եղանակի մասին առաջիկա օրերին մարզի առանձին բնակավայրերում հնարավոր են տեղումներ, կայծակ, ամպրոպ, քամուշ գնացում։ Ջերմաստիճանը մինչև մայիսի 25-ը կբարձրանա մինչև 8 նիշ։ Ծնհալի և տեղումների պատճառով գետերը վարարել են, զգույշ եղեք և շարունակեք հետևել Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության աշխատանքին։ Լուրերի թողարկումն ավարտվեց, ես Վոլոդիա Հովսեփյանն եմ, խաղաղություն և ամենայն բարիք։